2014 թվականին Cambridge-ի համալսարանի դասախոս գրականագետ Մարտին Ադամսը երկարատև հետազոտություններից հետո հրապարակեց աշխարհի ամենաշատ տպագրված գրքերի տասնյակը։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք աշխարհի ամենաշատ վաճառված գիրքը։ Խոսքն իհարկե Աստվածաշնչի մասին է։ Ավելի քան 40 հեղինակ 1600 տարվա ընթացքում գրված, համարվում է ամենաճանաչված ընթերցված գիրքն աշխարհում։ Մտնում է աշխարհի առաջատար համալսարանների, այդ թվում Cambridge-ի համալսարանի պարտադիր գրական ցանկի մեջ։ Համարվում է քրիստոնյաների սուրբ գիրքը, իսկ նրա մի մասը հինգ տակարանը, նաև հրեաների։ Այն միավորվել է 416 թվականին, կազմված է 66 գրքերից կամ մասերից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։